ձեր խնդիրն առաջացել է բացառապես ադրբեջանական պահանջից հետո։ Եվ այստեղ ոգևորությամբ ես տեսնում եմ, թե ինչպես են մարդիկ սատարում մի կարգալույծ հոգևորականի, ում քաղաքական իդեալը Կադիրովն է։ Եթե ձեր բառապաշարով խոսեի, մի փայլուն ռսաստրուկ, բա գնացեք, այո, գնացեք կիրակի օրը կարգալույծ եղածի պատարագին մասնակցեք, Կադիրովի անունով կերդվեք, չմոռանաք, բայց սա իսկապես ողբերգություն է։ Որտեղ հասել է ձեր ձեռքը, ապականել եք, քանդել եք, ավիրել եք։ Հազարամյակներով հայերով բնակեցված Արցախում այսօր մարդ չի ապրում ձեր արկածախնդիր քաղաքականության հետևանքով։ Հիմա էլ 1700-ամյա եկեղեցին ուզում եք քանդեք։ Դա է ձեր ոճը, դա է ձեր ձեռագիրը։ Քանդել ցանկացած բան, որ հայկական ինքնության մասին է, հայ ժողովրդի պահպանման մասին է, սա եք դուք։ Ու 18 թվականին սիրո և հանդուրժողականության մթնոլորտ հաստատելու ձեր խոստումներից 7 տարի հետո ամենուր թշնամանք է, եղբորը հանել եք եղբոր դեմ, հոգևորականին հանել եք իր հոգևորական եղբոր դեմ։ Սա է ձեր ձեռագիրը, բայց ուզում եմ վստահաբար ասել, 1700-ամյա եկեղեցին մնալու է, դուք գնալու եք։